Այսօր ձեզ ցույց կտամ մի բնակարան, որը նախագծված է այնպես, որ ընտանիքի յուրաքանչյուր անդամ իրեն զգա հարմարավետ, միաժամանակ ունենալով անձնական հանգստի գոտի։ Բնակարանի մակերեսը 99 քառակուսի մետր է։ Սկսենք իմ ամենասիրելի հատվածից։ Գլխավոր ննջասենյակն ունի սեփական լոգասենյակ։ Սա նշանակում է ավելի շատ հարմարավետություն ծնողների համար, հատկապես առավոտյան և երեկոյան։ Մանկական ննջասենյակի հատվածում նախատեսված է առանձին զգեստասենյակ, որպեսզի ամեն ինչ լինի կազմակերպված։ Բնակարանի պատուհանները բացվում են միանգամից երեք ուղղությամբ, ինչի շնորհիվ այն լի կլինի բնական լույսով, իսկ հատակից մինչև առաստաղ ձգվող պանորամային պատուհանները էլ ավելի լուսավոր և ընդարձակ են դարձնում տարածքը։ Ֆունկցիոնալ խոհանոց հյուրասենյակը բնակարանի սիրտն է։ Այստեղ կարելի է միասին նախաճաշել ու ընթրել, հյուրընկալել ընկերներին կամ պարզապես հաճելի երեկո անցկացնել ընտանիքի հետ։ Սուրճի կամ հանգստի համար իդեալական վայր են երկու պատշգամբները, որոնցից մեկը մեծացված մակերես ունի։ Այստեղ հարմար կլինի ժամանակ անցկացնել նաև հյուրերի հետ։ Հավանեցիք, գրանցվեք խորհրդատվության հենց հիմա, և ես սիրով կպատմեմ ձեզ Մոնտերոսոյի մյուս առավելությունների մասին։